Առավոտյան երկու ծառայություններ են բերման ենթարկվել ազգային անվտանգության ծառայության կողմից դիմակավորված, հետո իմացա, որ Ալեն Սիմոնյանին հայհոյելու համար է այդ ամբողջ խուլիգանության հոդվածը ամբողջը տեղի ունենում, բայց առաջին միտքը, որ եկավ ինձ մոտ, նախօրեին Ռոբերտ Քոչարյանի արած են հայտարարություններ, ըստ որի Հայաստանն է հրահրել պատերազմը։ Ինձ համար ամենամեծ վիրավորանքը, որ Հայաստանին եւ հայհոյանքը, որ Հայաստանին հասցվել է, հենց Ռոբերտ Քոչարյանի արած այդ հայտարարությունն է, եւ որևէ մեկը իրավական ընթացք չտվեց այդ հայտարարությանը։ Բայց Ալեն Սիմոնյանին արված այդ հայհոյանքի համար փաստորեն կարելի էր այդպես բերման ենթարկել, բայց Հայաստանին պատերազմ հրահրելու մեջ այդ հնչեցված մեղադրանքը մնաց անպատիժ։ Հա։ Փաստորեն ինչ է ստացվում, եթե այդ հայհոյանքները հասցեատեր ունեին հանձինս Ալեն Սիմոնյանի, իսկ Ալեն Սիմոնյանը ֆիզիկական անձ որպես բողոքեց դրա։ Հաղորդում է տվել։ Հայաստանի Հանրապետությանը այդ հանցագործության մեջ մեղադրելը, որը միջազգային դատարանով է ընդդատի, եւ այդ մեղադրանքը ունի հասցեատեր հանձինս Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության անունից հանդես եկող ինստիտուտները լուռ են, այնպես ինչպես ճապոնական այն երեք կապիկները, հա, չեմ տեսնում, չեմ լսում, չեմ խոսում։